2.5 միլիոնից ավելի վարակակիր ու 185,000 մահ պատճառած կորոնավիրուսն այսօրերին լրատվական դաշտի համար մեկ թեման է։ Տանից ու համավարակի օջախներից կորոնավիրուսը լուսաբանող լրատվականների աշխատակիցներն այսօր համավարակի խոցելի խմբերից մեկն են համարվում։ Factor TV-ն ուսումնասիրել է, թե ինչպես է կորոնավիրուսն ազդել լրագրողների վրա Հայաստանում ու դրա սահմաններից դուրս։ Հայաստանում պաշտոնական տվյալների համաձայն կորոնավիրուսի 1523 վարակագիր կա։ Բարեբախտաբար մինչ օրս որևէ լրագրողի վարակված լինելու մասին հայտնի չէ։ Տեղեկությունը փորձեցինք ճշտել առողջապահության նախարարության մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանից։ Նա մեզ փոխանցեց, որ նման վիճակագրություն չունեն։ Տրամադրում են վարակագիրների ընդհանուր թիվը առանց մասնագիտական տարանջատման։ Հիշեցնենք, որ կորոնավիրուսի հայաստանյան բռնկման սկզբնական փուլում որոշ լրագրողներ շփում էին ունեցել վարակի տարբեր օջախներից Հայաստան ժամանած քաղաքացիների հետ, ինչպես նաև լուսաբանել ԱՅՈ-ի քարոզարշավի այն միջոցառումը, որին ինչպես հետո պարզվեց կորոնավիրուսով վարակված քաղաքացի էր մասնակցել։ Հայտարարվեց, որ նրանց հետ կապ են հաստատել ու թեստավորում առաջարկել, ինչը հետագայում որոշ լրագրողների կողմից հերքվեց։ Իսկ ինչպես են կորոնավիրուսի դեմ պայքարում արտասահմանյան լրատվամիջոցների աշխատակիցները։ Թերևս ամենաաղմուկահարույց դեպքը կորոնավիրուսի բռնկման էպիկենտրոնում Ուհանում աշխատող 3 լրագրողի անհետացումն է։ Լրագրողների ներկայացրած տեղեկությունները ցույց էին տալիս Ուհանի մութ կողմը, որը չէր ներկայացվում պետական ԶԼՄ-ների կողմից։ Արդեն 2 ամիս է նրանք անհետ կորած են համարվում։ Կորոնավիրուսով վարակված լրագրողների մասին չինական մամուլը դեռ լռում է։ Հարևան Ռուսաստանում կորոնավիրուսով վարակված շուրջ 100 լրագրող կա։ Պաշտոնական տվյալներով ևս 500 լրագրող էլ գտնվում է կարանտինի և ինքնամեկուսացման մեջ։ Իդեպ, վերջերս Մոսկվայում կորոնավիրուսով վարակված ԶԼՄ աշխատակցի մահվան առաջին դեպքն էր գրանցվել։ Մահացել էր ռուսական առաջին ալիքի հայազգի օպերատոր Հրաչյա Սաղաթելյանը։ 30-ամյա օպերատորի մոտ կորոնավիրուսի հետևանքով բարդացումներ էին առաջացել, քանի որ նա ի սկզբանե շաքարային դիաբետ էր ունեցել։ Ռուսաստանում կորոնավիրուսից մահացած մի լրագրող էլ մարտի 23-ին իր Facebook-յան էջում գրել է. «Այսօր պետք է արձակուրդիս առաջին օրը լիներ, սակայն առաջին օրն է, որ հիվանդ եմ»։ Այդ օրվանից ռուս լրագրողն իր էջում հրապարակումներ է կատարել, պատմելով, թե ինչպես են իր նկատմամբ անտարբեր վերաբերմունք ցուցաբերում։ Օրեր անց 36-ամյա լրագրողը մահացել է կենդանության օրոք, այդպես էլ կորոնավիրուսի թեստավորում չանցնելով։ 849,000 վարակակիր ունեցող ԱՄՆ-ում թեպետ կորոնավիրուսով վարակված լրագրողների հստակ թիվ չի հրապարակվում, քիչ չեն արդեն հայտնի դեպքերը։ 54 տարեկանում կորոնավիրուսից մահացել է CBS հեռուստալիքի լրագրողներից մեկը։ Նա քաղցկեղ և այլ ուղեկցող հիվանդություններ է ունեցել։ Նույն հեռուստաընկերությունում ևս մի քանի լրագրողի մոտ կորոնավիրուս է հաստատվել։ Վարակման 3 դեպք էլ գրանցվել է CNN-ում։ Հեռուստաընկերության ղեկավարությունը հայտարարել է, որ լրագրողներն ամբողջական կազմով աշխատանքի չեն վերադառնա մինչև ամառ։ Նյու Յորքի ռադիոընկերություններից մեկի կորոնավիրուս լուսաբանող լրագրողն էլ տեղյակ չլինելով, որ վարակված է, մասնակցել է մոր 90-ամյակի միջոցառմանը։ Արդյունքում հյուրերից 6-ը վարակվել է կորոնավիրուսով, իսկ 2-ը մահացել։ Վարակակիրների թվում են լրագրողի ծնողներն ու եղբայրը։ Կորոնավիրուսով վարակված ամերիկացի լրագրողների շարքում է նաև Fox News-ի 4 թղթակից։ Հավելենք, որ ԱՄՆ-ում, որտեղ մինչ օրս կորոնավիրուսից 47,000 մահ է գրանցվել, սկզբնական շրջանում ջերմաչափում, իսկ այժմ թեստավորում են բոլոր այն լրագրողներին, որոնք այս օրերին սպիտակ տան ճեպազրույցներն են լուսաբանում։ Ավստրալիայում լրագրողը կորոնավիրուսով է վարակվել դերասան Թոմ Հենքսի կնոջ Ռիտա Ուիլսոնի հետ շփումից հետո։ Հիշեցնենք, ամուսինների մոտ կորոնավիրուսը հաստատվել էր դեռ մարտի սկզբին։ Զիմբաբվեում լրագրողը կորոնավիրուսի առաջին զոհն է դարձել։ 30-ամյա լրագրողը, որը 2019-ի նոյեմբերին թոքի քաղցկեղի վիրահատություն է տարել, մահացել է կորոնավիրուսից բարդացումների հետևանքով։ Թուրքիայում, որտեղ 98,000-ից ավելի վարակագիր կա, կորոնավիրուսի հաստատված դեպքերով լրագրողների մասին համացանցում որևէ տեղեկություն հասանելի չէ։ Փոխարենը կարելի է հանդիպել բազմաթիվ հոդվածների, որտեղ ներկայացվում են լրագրողների նկատմամբ այս օրերին գործադրվող ճնշումները և սահմանափակումները։ Օրինակ, վերջին շրջանում Թուրքիայում կորոնավիրուս լուսաբանող 2 լրագրող է կալանավորվել, 2-ը հարցաքննվել, 1 նախկին խմբագրի նկատմամբ էլ հետաքննություն է սկսել։ Հնդկաստանում, որտեղ կորոնավիրուսի վարակակիրների թիվը գերազանցում է 21,000-ը, Մումբայ քաղաքում թեստավորված 167 լրագրողից 53-ի մոտ վարակը հաստատվել է։ Լրագրողների զանգվածային թեստավորումը կազմակերպվել է այն բանից հետո, երբ տեղացի լրագրողներից մեկը Twitter-ում գրել է, թե լրատվական մի ամբողջ թիմ կորոնավիրուսով է վարակված։
10,000-ից ավելի վարակակիր ունեցող Պակիստանում կորոնավիրուսով 3 հեռուստալրագրող է վարակվել։ Լրագրողներ առանց սահմանների միջազգային կազմակերպությունը կոչ է արել ժամանակավորապես դադարեցնել այն լրատվամիջոցի աշխատանքը, որի լրագրողները վարակված են։ Իդեպ կազմակերպություն նորերս հրապարակել է մամուլի ազատության ամենամյա զեկույցը, նշելով, որ այս տարին ԶԼՄ-ների աշխատանքի համար որոշիչ է պայմանավորված կորոնավիրուսով։ 180 երկրների շարքում մամուլի ազատությամբ Հայաստանը 61-րդ տեղում է։